Բարի երեկո, մոտ մեկ դար առաջ 1921 թվականի մարտի 16-ին կնքվեց ռուս-թուրքական հայտնի պայմանագիրը, որը տխրահարճակ են համարում ոչ միայն հայ, այլև ռուս պատմաբաններից շատերը։ Պատերազմ պարտված Թուրքիան ըստ էության ստացավ մոտավորապես նույնքան ձեռքբերումներ, որքան պետք է ստանար, եթե պատերազմում հաղթած լիներ։ Եվ այդ ձեռքբերումների զգալի մասը հայության շահերի հաշվին էր։ Որքանով են արդիական 98 տարվա դասերը, որքանով են անդառնալի Մոսկվայի պայմանագրի հետևանքները, թեմայի շուրջ զրույցի են գրավել ԱՌՊՀ պրոռեկտոր, պատմական գիտությունների դոկտոր Վալերի Ավանեսյանին։ Բարև ձեզ, պարոն Ավանեսյան, շնորհակալություն զրույցի իրավելան ընդունելու համար։ Մոսկվայի պայմանագիրը 98 տարի առաջ է կնքվել և այսօր արդիական է մնում, թե վաղուց արդեն կատարել է իր դերը և պարզապես որպես պատմական փաստաթուղթ պետք է ընդունենք։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերքի համար։ Բնական է, որ այդ փաստաթուղթը արդիական է մինչև այսօր, որհետև դա վերաբերվում է այն երկու պետություններին, որոնք հայերի և Հայաստանի ճակատագիրը միշտ լուծում էին և բացասական առումով, մյուս կողմից այդ երկու պետությունները հանդեսանում էին առաջին աշխարհամարտից հետո որպես հակառակորդներ, իրենք այդ պատերազմում մասնակցում էին տարբեր ռազմաքաղաքական բլոկներում, և ոչ մեկը չէր մտածում, որ կարող է լինի համաձայնություն այդ երկու պետությունների միջև, այնուամենայնիվ գաղափարախոսությունը իրենց միացրել է, և այդ գաղափարախոսության զոհը դառնում է Հայաստանը։ Իսկապես գաղափարախոսություն, այսինքն հավատանք Անկարայի անկեղծությանը, ով իր նախարարներին անգամ կոմիսար էր անվանում։ Գիտեք, այստեղ մենք կարող ենք հավատալ, չհավատել, այնուամենայնիվ այո, եւ Մոսկվան հավատած, որովհետեւ եթե Մոսկվան չհավատար, այդ պայմանագիրը չի կարող կնքվել։ Բացի դրանից, Մոսկվայի կողմից դա եղել է հանուն համաշխարհային հեղափոխությանը, իսկ ինչ վերաբերում է թուրքական հանրապետությանը կամ էլ քեմալական հանրապետությանը, չնայած որ այդ ժամանակ զուհահեղ գործում է սուլտանատը մինչև 23 թիվը, և իրենք ասում են, մենք պայքարում ենք հակա իմպերիալիստական այդ բանում, այդ ոլորտում, և հակա իմպերիալիստականը և հեղափոխությունը միացրել է իրենց, որհետև ուրիշ ճանապարհ այդ տեսակետից չկա։ Այսինքն երկուսն էլ այլընտրանք չունեին այդ պահին։ Բնական է, բնական։ Մի քանի մանրամասների անդրադառնանք, Մոսկվայի պայմանագիրը պայմանագիր էր Ռուսաստանի և Թուրքիայի միջև, բայց այն ըստ էության ուղղակի առնչվում էր տարածաշրջանի մի շարք ժողովուրդների ճակատագրի, այդ թվում նաև հայերի ճակատագրի։ Դա իրավաչափ է համարում, ընդ որում նույն Մոսկվայի պայմանագրի 15-րդ հոդվածով Ռուսաստանն էլ պարտավորվում էր անպայման ստիպել, որ այդ երկրները ընդունեն այդ պայմանագրի կետերը։ Ես նշեմ հետևյալը, որ շատ կարևոր է։ Այդ երկու պետությունը լուծում էին երրորդ պետության ճակատագիրը։ Տվյալ դեպքում Հայաստանը։ Բնական է, տվյալ դեպքում Հայաստանը։ Եվ խոսքը գնում է տարածքները, որը մտած էին Հայաստանի կազմի մեջ։ Դա լինի առաջի աշխարհամարտից հետո, դա լինի մինչ այդ։ Մեկա, եթե Հայաստանը եղել է Ռուսաստանի մի կազմ, այդ տարածքները էլի Հայաստանի կամ էլ այդ գուբերնիայի, այդ նահանգի կազմի մեջ էին։ Դրա համար այստեղ մենք կարող ենք ասել միջազգային իրավունքի տեսակետից այդ պայմանագիրը չեղյալ է, այդ պայմանագիրը ուժ չպետք է ունենա, ուրիշ բանա հետո ոնց ստացել է այդ պայմանագիրը։ Բայց ամեն դեպքում ոչ թե իրավունքի ուժը աշխատեց, այլ ուժի իրավունքը, և արդեն 98 տարի այդ պայմանագիրը աշխատում է։ Հիշենք, թե ինչ ենք կորցրել այդ պայմանագրով։ Հայաստանը Մոսկվայի պայմանագրով կորցրեց Կարսի մարզն ու Սուրմալուն, դա պայմանագրի առաջի կետում էր ֆիքսված։ Երրորդ հոդվածով Նախճևանը ինքնավարության իրավունքով անցավ խորհրդային Ադրբեջանին։ Իդեպ, այն փաստը, որ խորհրդային Ադրբեջանը այսօր չկա, և ներկայիս Ադրբեջանն էլ իրեն հրճակել է ոչ թե խորհրդային, այլ նախորդ Ադրբեջանի, այսպես ասենք, ժառանգորդ, ինչ որ բան փոխում է այս իրավասության, իրավաճապության մեջ։ Ուրեմն հարցին պատասխանեմ առաջի մասով։
նշեք, որ այդ տարածները, որի մասին դուք ասում եք Կարսը եւ Սուրմոնը, դա մոտավորապես 20,000 քառակուսի կիլոմետր է։ Մոտավորապես 2 Լեռնային Ղարաբաղի հանրապետություն։ Այո, այո, դա փոքր տարածք չի։ Եվ տեսեք, որ Ռուսաստանը փաստորեն օգնում է Թուրքիային, որպեսզի իրենք այդ հարցը լուծեն, այդ առաջի հարցը։ Երկրորդ հարցի վերաբերյալ Ադրբեջանը, մեր օրյա Ադրբեջանը, Ադրբեջանը դեմոկրատական, այստեղ քաղաքականությունը պետական չի փոխվել։ Եվ երբ մենք խոսում ենք Լեռնային Ղարաբաղի մասին, այդ դեմոկրատական Ադրբեջանը 18-20 թվականին անպայման ցանկանում է, որպեսզի Ղարաբաղը լինի իրենց կառավարում, ուժը օգտագործում են, բայց չստացվեց։ Բայց Նախճեվանը Ադրբեջանի հետ ընդհանրապես կապ չուներ։ Ընդհանրապես կապ չուներ։ Դեմոկրատական Ադրբեջանը։ Այո, դեմոկրատական Ադրբեջանը ոչ մի կապ չուներ։ Իլի այստեղ մենք տեսնում ենք Ռուսաստանի դերը, բացասական դերը այդ տեսակետից։ Եվ Նախճեվանը տված էր Ադրբեջանին որպես պրոտեկտորատ, ոչ թե ավտոնոմ, որը հետագայում է 1924 թվականին, այլ որպես պրոտեկտորատ, առանց իրավունք մյուս երրորդ պետությանը տալը։ Նախճեվանը Ադրբեջանի խնամակալության տակ դրվել էր այլ պետության չհանձնելու պայմանով։ Ըստ էության հասկացում էր Հայաստանի Հանրապետությունը, խորհրդային Հայաստանի Հանրապետությունը, բայց քանի որ անուն չկա, դա փաստորեն կարելի է տարածել յուրաքանչյուրի վրա։ Այսօր ունենք Նախճեվանի թուրքացման կոնկրետ իրավիճակ, երբ որ Թուրքիան այնտեղ ունի ոչ միայն տնտեսական, մշակութային, այլև ռազմական ներկայացվածություն, անգամ կրթական ոլորտում նույն Նախճեվանում շատ հարցեր կարգավորում է ոչ թե Ադրբեջանը, այլ Թուրքիան։ Սա եւս Մոսկվայի պայմանագրի կետերի խախտում չէ։ Այստեղ ասեմ հետևյալը։ Մենք կարող ենք ասել, որ դա խախտում է, բայց դա իրականությանը չի համապատասխանում։ Ինչու՞, որովհետև Նախճեվանը այսօր ադրությամբ հանդիսանում է Ադրբեջանի որպես ավտոնոմ հանրապետություն։ Այո, եւ այդ ավտոնոմ հանրապետությունը ուներ իրեն քաղաքականությունը, ասեք, Թուրքիայի հետ։ Եթե մենք օգտագործենք ժամանակակից տերմինները, ապա մենք պետք է ասենք, որ Թուրքիան հաստատում է իրեն տնտեսական, քաղաքական, գաղափարախոսական ազդեցությունը հենց Նախճեվան, եւ մյուս կողմից դա համատեղ քաղաքականություն է։ Ես չեմ կարող ասել, որ եթե Նախճեվանը Ադրբեջանի կազմում է եւ Թուրքիան չի կարող այդ ազդեցությունները այստեղ հաստատի։ Իմիջիալով մենք կարող ենք ասել հետեւյալը. Թուրքիան նույնն անում է Վրաստանի վերաբերյալ։ Թուրքիան նույնն անում է Միջին Ասիայի վերաբերյալ։ Իդեպ նույն Մոսկվայի պայմանագրով ինքը այդպիսի իրավունքներ ուներ Վրաստանի որոշակի տարածքներ։ Այո, այո, յուրաքանչյուրը կարող է իր կրոնը ունենալ, իգտավար համայնքներ եւ այլ եւ այլ։ Եվ կտկնում եմ, Թուրքիան լինելով ուժեղ պետություն այս ռեգիոնում, ինքը այդ քաղաքականությունը վարում է, եւ դա կրկնում եմ, չեմ կարծում առավել եւս, որ սահմանադրությունը Ադրբեջանի, սահմանադրությունը Նախճեվանի ավտոնոմ հանրապետությանը, դա իրեն ստատուսը չի փոխում։ Հավանաբար Մոսկվայի պայմանագրի 100-ամյակն է մեղավոր, այսպես ասենք, որ շատերը խոսում են այս պայմանագիրը վերանայելու հնարավորության, անհրաժեշտության մասին։ Իրականում նման պայմանագրերը գործողության ժամկետ ունեն դրանք ենթակայ փոփոխության կամ լուծարման։ Այդ տեսակետից ասեմ հետևյալը. ընդհանրապես ժամկետների մասին պայմանագրում, Մոսկվայի պայմանագրում մենք ոչ մի բան չենք կարդում։ Չկա։ Չկա։ Բայց անուղակի աղբյուրները ասում են հետևյալը, որ այդ պայմանագիրը կնքված է 25 տարով։ Այսինքն դա նշանակում է, որ մարտ ամսում 1946 թվականին այդ պայմանագիրը պետք է իրեն ուժը կորցնի։ Եվ պատահական չէ, որ 1945 թվականին Խորհրդային Միությունը Խորհրդային Վրաստանից եւ Խորհրդային Հայաստանի անունից պահանջում է տարածներ Թուրքիայից, եւ դա վերաբերում է Կարսին եւ Արդաղանին։ Գրկնում եմ, դա պատահական չէ, որ հետեւ 1926 թվականին Մոսկվան Թուրքիային ասում է,
որովհետև Թուրքիան սկսում է կամաս-կամաս փոխել իրեն քաղաքականությունը, ասում է ես կենթարկեմ դենոնսացիայի, դենոնսե ֆրանսերեն նշանակում է լուծել այդ պայմանագիրը, այսինքն խզել այդ պայմանագիրը, եւ Թուրքիայի կողմից պատասխանը եղել է հետեւյալը, երբ ժամանակը կգա, մենք այդ տարածքները կվերադարձնենք, այսինքն այդ 25 տարին մենք տեսնում ենք, որ իրականության համապատասխանում է, բայց երբ այդ պահանջը խորհրդային միությունից դուրս է եկել, չեն ընդունել այդ պահանջը Ամերիկայի միացյալ նահանգները եւ Մեծ Բրիտանիան, իսկ 1978 թվականին պայմանագիրը կնքել են Թուրքիան եւ խորհրդային միությունը, այնտեղ տարածքային պահանջների մասին ոչ մի բան չկա։ Թեորիայի մակարդակում Մոսկվայի պայմանագիրը վերանայելու իրավազորություն ով ունի եւ ինչ մեխանիզմ կարող է աշխատել։ Առաջինը ունեն այդ երկու պետությունը, այսինքն այն պետությունը, որոնք կնքել են պայմանագիրը՝ Թուրքիան եւ Ռուսաստան։ Նշեցիք, որ իրենք իրար հանդեպ տարածքային խնդիր չունեն։ Երկրորդը մյուս մեխանիզմը, որ Հայաստանը դենոնսացիայի ենթարկում Կարսի պայմանագիրը, դրանից հետո դիմում Ռուսաստանին, որպեսզի Ռուսաստանը հրաժարվի կամ էլ դենոնսե անե այդ պայմանագրին։ Դա մի քիչ ֆանտաստիկ է, չեմ կարծում, որ դա կարող է իրականանալ, այնուամենայնիվ ես ասեցի, հա, մեխանիզմը դա է, եւ առավել եւս Հայաստանում ազգային ժողովում 1991 թվականին փորձ եղել է, ասել են, մենք հրաժարվում ենք Կարսի պայմանագրից եւ դիմում ենք Ռուսաստանը, որպես Ռուսաստանը նույնպես հրաժարվի այդ պայմանագրից մարտի 16-ին։ Ամեն դեպքում կիսատ մնաց դա։ Այո։ Խոսենք նրա մասին, ինչ արդեն ունենք դասերի մասին, դրանցից որոնք կառանձնացնեիք այսօրվա եւ վաղվա հայկական դիվանագիտության համար։ Կարող ենք այս հարցի տակ նաեւ վերջերս Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատարի հայտարարության անդրադառնալ Արցախը Ռուսաստանի մանդատի տարածք հռչակելու մասին։ Գուցե բառացի չէ, բայց մոտավորապես այդպեսին։ Նո, առաջի մասին պատասխանեմ, դասեր։ Դասերը պետությունը պետք է լինի ուժեղ։ Դա միանշանակ, որովհետև ուժը ծնում է իրավունք։ Երկրորդը, պետության հարցերը, խնդիրները պետք է լուծի այդ պետությանը, ոչ թե վստահի մյուս պետություններին, որովհետև եթե վստահում ես մյուս պետությունները, դա քեզ դավաճանում է։ Սա էլ երկրորդ մասի պատասխաններ։ Այո, դա պատմությունը վար վկա է, դրա համար ես կրկնում եմ, որ յուրաքանչյուր պետություն իրեն հարցերը պետք է լուծի։ Իսկ ինչ վերաբերում է մանդատը կամ էլ մանդատային համակարգը տալ Ռուսաստանին, առաջինը նշեմ, դա հարցի լուծում չէ, այսինքն Ղարաբաղի խնդիրը դրանով չի լուծում, այդ մեկ։ Երկրորդը, մանդատային համակարգը մենք ունեցել ենք եւ առաջի աշխարհամարտից հետո, եւ ունեցել ենք երկրորդ աշխարհամարտից հետո։ Ինչ վերաբերում է ազգերի լիգան, ինքը մցրել է մանդատ Սիրիայի համար, Լիվանի համար, Պաղեստինի համար, Տրանսյորդանիի համար, հա, հա, խոսքը գնում է 19 թվականի ազգերի լիգան։ Եվ ինչ ունեք, ասել են, դուք փոքր երեխաներ եք, ձեր հայրերը, մայրերը պետք է լինեն Մեծ Բրիտանիան եւ Ֆրանսիան, միչեւ մեծանաք թող իրենք լինեն ձեր պրոտեկտորատ։ Բացի դրանից, մենք տեսել ենք, որ 1945 թվականից այդ պատերազմից հետո սկսել է ազատագրական պայքար ընդդեմ Ֆրանսիային և Անգլիան, և իրենք ձեր կեն բերել այդ անկախությունը։ Հետո որտեղ ունես դու այդ երաշխավորը, որ Ռուսաստանը վերջում էլի չի բաժանելու Արցախը երկու մասի, ադրբեջանական և հայկական, ոնց արել է, ասեք, Մեծ Բրիտանիան, Պաղեստինը, Իսրայել և Պաղեստին, ոնց արել է նույն Ֆրանսիան, Սիրիայի և Լիվանի վերաբերյալ։ Դրա համար ես չեմ կարծում, որ մանդատը այդ տեսակետից, կրկնում եմ, քո հարցը դու ինքդ լուծի։ Եթե դու վստահում ես մյուս պետությանը, այդ պետությունը
ունի փորձը ցույց է տվել իրեն բացասական հետևանքներով։ Միանշանակ դրան զուգահեռ միջազգային հարաբերություններում կարծես նոր միտում են նկատվում։ դեսպանատունը Երուսաղեմ տեղափոխելուց հետո Միացյալ Նահանգների նախագահը վերջերս երկրորդ քայլն արեց, հայտարարելով, թե հասունացել է Գոլանի բարձունքները իսրայելական տարածք ճանաչելու ժամանակը։ Այդ տարածքները հիշեցնեն, որ Իսրայելը գրավել էր Սիրիայից իր անվտանգությունը ապահովելու, այսպես ասենք, հիմնավորմամբ։ Եվ նույն Երուսաղեմի հետ կապված այսօր բառացիորեն այսօր էլի երկու պետություն հայտարարություն արեցին, որ կճանաչեն Երուսաղեմը Իսրայելի մայրաքաղաք։ Սա նոր միտում է եւ արդյոք աղերսներ ունի, համեմատություններ ունի Արցախի հետ։ Եվ վերջո Արցախն էլ արդեն մոտ 30 տարի որոշակի ընթաց գնացել է։ Նորար, ես չեմ կարծում, որ դա նոր միտում է։ Այդ միտումները եղել է, երբ փլուզվել է խորհրդային միությունը, որը եղել է հստակ հակակշիռ Ամերիկայի Միացյալ Նահանգների։ Երբ չկա, ուրեմն մենք ունենք մեկ այսպես կոչված պոլուս, այդ պոլուսը Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները սկսել է խախտել այդ միջազգային իրավունքները։ Դա վերաբերվում է նույն Հարասլավիային, դա վերաբերվում է Ամերիկայի Միացյալ Նահանգները, որ ասել է Իսրայելի մայրաքաղաքը լինելու է Արևելյան Երուսաղեմը, բացի դրանից, երբ անվտանգությունը բաժանում են մի քանի մասի, այս պետության համար անվտանգությունը պետք է լինի բարձր, այս պետության համար անվտանգությունը պետք է լինի ցածր, որովհետև անվտանգությունը անբաժանելի է։ Եվ եթե մյուս կողմից էլ Թրամփը դա ասում է, դա չի նշանակում, որ դա կարող է հաստատվել, ասեք, կոնգրեսի, որովհետև արտաքին գործերի հարցերը կոնգրեսն է վավերացնում, կոնգրեսն է ռատիֆիկացնում, եւ մյուս կողմից էլ, եթե խոսքը գնում է Գոլանների մասին, մենք պետք է հասկանանք, որ արևմտյան մասը դա օկուպացված է Իսրայելի կողմից, իսկ արևելյանը մնում է Սիրիայի կազմի մեջ։ Դրա համար այդ հարցը, երբ բարձրացումը վերասում են, պետք է սուվերենիտետը հաստատվի այստեղ, չեմ կարծում, որ դա ճիշտ որոշում է, եւ չեմ կարծում, որ դա անվտանգությանը կարող է բարձրացնել Իսրայելին։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, պարոն Ավանեսյան։ Հիշեցնեմ, որ օր հարցազրույցի հյուրն էր ԱՊՀ պրոռեկտոր պատմական գիտությունների դոկտոր Վալերի Ավանեսյանը։